Ազգային ժողովում ընտրական նոր օրենսգրքի շուրջ 4+4+4 ձևաչափով առաջին հանդիպումը ընթանում է առանց լրատվամիջոցների։ Մինչև կորոշվեր նրանց ներկայության հարցը, լրագրողները մնացին ներսում։ ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը առաջարկեց, որ ուղիղ եթեր ապահովող մեկ-երկու տեսախցիկ մնա, սակայն կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը հակադարձեց, թե աշխատանքային գործընթացին խանգարում են տեսախցիկները։ Հասարակական կազմակերպությունների սեկտորը ներկայացնող Արտակ Զեյնալյանը ի վերջո առաջարկեց առաջին քննարկումը անել առանց լրատվամիջոցների, բայց բոլոր դեպքերում ձայնագրիչները կձայնագրեն։ 4+4+4 ֆորմատով աշխատանքային քննարկման սկզբում ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը տեղեկացրեց, որ բանակցելու են հինգ կետի շուրջ։ Ի դեպ, Դավիթ Հարությունյանը բանակցություններ տերմինի հետ համաձայն չէր։ Նա նկատեց, որ քվեարկություն չի լինելու վերջնարդյունքում, ինչ կորոշվի, օրինագիծը խորհրդարանում ներկայացնողը կներառի տեքստի մեջ։ Ի դեպ, այսօր քննարկվում է միայն ընթացակարգը։